առիթից օգտվելով, որ ներկան եւ բարձրագույն դատական խորհրդի նախագահ եւ գլխավոր դատախազը եւ արտահանդատության նախարար եւ մեր քնչական մարմիններ ղեկավարները, երբեմն տպավորություն է ստեղծում, թե դատական գործերը տեղի են ունենում, այսպես ասած, արցակուրթային կուրորտային ռեժիմով։ Դատական նիստը տեղի ունեցավ եւ միանգամից հետաձգվեց մի ամսով, երկու ամսով, երեք ամսով, հինգ ամսով, ուտենց մարդիկ հիմնական ազդակը էլի եմ ասում, իրենց համար նշանային արժեք ունեցող գործերով, որ ստանում են հետևյալը, որ պրոցեսա գնում է եւ երբեմն տպավորություն է, թե կողքից տպավորություն է, թե այս ամբողջ համակարգը ինչ որ մի բանի է սպասում, ինչ որ մի հանգուցալուծում ունենալու համար, հարց առաջանում, ինչի է սպասում համակարգը։ Իհարկե, երբ որ մենք աշխատանքային մակարդակով քննարկում ենք, գալիս են բազմաթիվ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ, դատական համակարգի ծանրաբեռնվածության խնդիրը գիտենք, հետևաբար դատախազական համակարգի ծանրաբեռնվածության խնդիրը գիտենք, քնչական մարմինների ծանրաբեռնվածության խնդիրը գիտենք, բայց իմ կարծիքով այն քաղաքական ժամանակը, որը հանրությունը մեզ տվել է արդյունավետ համակարգ ունենալու համար, իմ կարծիքով այդ ժամանակը սպառվում է։ Եվ եթե այդ ժամանակը արդյունավետ չօգտագործվի, այսինքն հանրությունը չտեսնի, որ այս հայտարարությունների արձանագրված քաղաքական կամքի հետևում կոնկրետ եւ արդյունավետ գործող համակարգեր են, այստեղ մենք կարող ենք ունենալ լրջագույն խնդիրներ եւ այդ լրջագույն խնդիրները իրենց հետ կարող են բերել լրջագույն հետևանքներ։ Եվ ես շատ ուզում եմ, որովհետեւ ըստ էության հիմա մեր օրակարգը, կառավարության օրակարգը, երբ որ ես նայում եմ, թե մենք հակակոռուպցիոն պայքարի համակարգը առավել արդյունավետ դարձնելու համար էլ ինչ պետք է անենք, ես տեսնում եմ, որ առնվազն մեծ մասը արված է, ինստիտուցիոնալ բարեփոխումներ, վճարումների եւ աշխատավարձերի բարձացումներ, ընդ որում մենք նաեւ այլ միջոցներ ենք ձեռնարկել, այդ թվում քրական գործերով անցնող անձանց իրավունքները ավելի արդյունավետ պաշտպանելու համար։ Դրանցից ես ուզում եմ նշել նոր կարգավորումը, երբ որ հարցակննությունները տեղի են ունենում միայն տեսագրության ներքո, սա շատ կարևոր գործիք է, ընդ որում սա բազմակողմ գործիք է, որովհետև ես հանգամանքների բերումով, քանի որ տեսել եմ նաև անձամբ քննիչների աշխատանքը բազմաթիվ դրվագներով, իմ կարծիքով այդ նախկին աշխատանքը մենք ուղղակի մեր քննիչներին նաև տանջում ենք ինչ-որ ձևով, այդքան ձեռքով գրել կամ համակարգչով գրել եւ այլն եւ այլն, հիմա մարդիկ ուղղակի հաղորդակցվում են գործող անցնող վկաների, մեղադրյալների հետ եւ ավելի շատ հնարավորություն են կենտրոնանալ ոչ թե տեխնիկական դետալների, այլ բովանդակային աշխատանք ունենալ։ Իհարկե, դա պետք է ասեմ, որ նաեւ սա այս նոր համակարգը քնչական պրոֆեսիոնալիզմի նոր որակ է ենթադրում, ինչը կարծում եմ լավ է բոլորիս համար, որովհետև մենք նաև այդ մասնագիտական առաջխաղացման շատ կոնկրետ խթաններ ենք ստեղծել, բայց ընդհանուր առմամբ ուզում եմ ընդգծել, որ շատ կարևոր է, որ հանրությունը, կառավարությունը, որը դատական պրոցեսներին միջամտելու որևէ լիազորություն չունի, բացի օրենսդրական որոշակի նախաձեռնություններից, կանոնակարգումներից եւ այլն, կարծում եմ, որ հանրությունը պիտի ապացույցներ ստանա կոնկրետ, որ այստեղ կուլիսային խաղեր եւ բեմականացումներ չկան եւ մյուս կողմից գործում է հստակ գործող պետական դատաիրավական հակակոռուպցիոն համակարգ, եւ սա չափազանց կարեւոր խնդիր է։ Ընդ որում, այս հարցի շուրջ կարծում եմ նաեւ պետք է լինի որոշակի հանրային պետական կոնսոլիդացիա, որովհետեւ մենք երբեմն, ուզում եմ հակառակն էլ ասեմ, որ երբ որ մենք վերնագիր ենք դնում հակակոռուպցիոն քաղաքականություն, բոլորը դրա հետ համաձայն են, ոչ մեկ որևէ առարկություն չունի, բայց երբ որ ասում ենք ապօրինի գույքի բռնագանձում, բոլորը դրա հետ համաձայն են, ասում են, հա, բա ապօրինի գույքը պետքա բռնագանձել, դե իհարկե, երբ որ այդ վերնագրին ներքո գործեր են հայտնվում, որոնք արդեն վերաբերվում են կոնկրետ շենքերի, կոնկրետ գույքերի, կոնկրետ անուն ազգանունների, պարզվում է, մեկը հարգված մարդա, մյուսը մեծ շրջապատ ունի, երրորդը լավ տղա է, չորրորդը լավ աղջիկ է, հինգերորդը, եւ այդպես շարունակ։
Եվ հասկանում ես, որ այդ բանը ամեն օղակ, ամեն քայլ անելիս պետք է ահռելի դիմադրություններ հաղթահարել, եւ սա ամենակարևոր արձանագրումն է, որ փաստորեն մեր երկրում իրականում այդ դիմադրությունը դեռ կոտրված չի։ Սա է ամենակարևոր հարցը։ Այսինքն միշտ Հայաստանն էլ, գիտեք, ինչպես ասում են, փոքր երկիր, ուժեղ կապեր եւ հարաբերություններ, միշտ ամեն օղակում ցանկացած մարդ կգտնի այդ թվում պետական կառավարման համակարգում, այդ թվում հեղինակություն ունեցող մարդկանց շրջանում անպայման կգտնվեն ընկերներ, բարեկամներ, ծանոթներ, որոնք գիտեն մարդկանց, գիտեն մանկությունից, փոքրից, գիտեն ընտանիքների անձանց անհատական պրոբլեմները եւ բարդությունները, ոչ մեկ առանց պրոբլեմի եւ բարդությունների չի։ Մեկը առողջական խնդիր ունի, մեկը հոգեբանական խնդիր ունի, երրորդը այլ կարգի խնդիրներ ունի, բայց եզրակացությունն էնա, որ դիմադրությունը, կոռուպցիոն դիմադրությունը մեր երկրում հաղթահարված չի։ Եվ նաև սրանով է բացատրվում, որ մեր երկրում այդ թվում պետական համակարգում դեռևս շարունակվում է կոռուպցիա լինել, եւ երբեմն ժամանակ առ ժամանակ գնահատվում է, որ ոչ միայն կա, այլեւ կոռուպցիան նոր ձևերով զարգանում է։ Եվ այս ազդակներին մենք չպետք է բան ուղղակի այսպես անլուրջ վերաբերվենք, մտածելով որ այն մեկը չուզող, այն մեկը ընդդիմադիր, այն մեկը չգիտեմ ինչա, որովհետև ամեն ասացի հետևից մենք պետք է կարողանանք գնալ։